Բոմարշին, որ նաև հիանալի տավղահար էր, մի անգամ Ֆրանսիայի թագուհու մոտ է հրավիրվում։ Պալատականները չափազանց նախանձում են, երբ Բոմարշին նվագելու համար թագուհու ներկայությամբ նստում է, չէ որ նրանցից և ոչ մեկը այդ իրավունքը չուներ։ Արդ պալատականներից մեկը, իմանալով, որ Բոմարշիի հայրը ժամագործ է, բացարձակ մարտահրավերով հարցտում է. «Պարոն Բոմարշե, ասացեք, խնդրեմ, այս ժամացույցը որքան կարժենա»։ Բոմարշեն վերցնում է ժամացույցը և հանկարծ ձեռքից գցում։ Ժամացույցի մասերը ծրվում են 4 դին։ «Դուք վատ եք դաստիարակված, հարգելիս»։ Ակնհայտ վրդովմունքով փնփնթում է պալատականը։ «Ես կարծում եմ, այս պահին մենք երկուսս էլ ափսոսում ենք, որ իմ հայրը իր փորձն ինձ չի հաղորդել»։ Հանգիստ պատասխանում է Բոմարշեն։